Հիմա ես ձեզ նաև փորձեմ ցույց տալ իրականում ուրեմն աստղադիտակով արված մի քանի սիրողական լուսանկարներ, որոնք արել եմ ես, հա, լուսանկարիչի հետ միասին աստղադիտակով, հիմա փորձեմ ձեզ ցույց տալ. Օրիոնի միտամածությունն է, որը ուսանողներն աշխիթ վազել են միջակի միջոցով, որի միացվել է Canon ապարատ. Դե քամին որտեղ են մեկ քամին դնելու է, բայց մտածական, բայց չի։ Չի մտածական, բայց մտածական։ Ապացեցի, ես ճիշտ եմ ասում։ Հետ դա